էլեկտրաէներգիայի, ջրի եւ խաղողի մթերման խնդիրներն են արմավիրցիներին փողոց դուրս բերել։ Բորբոքված ակնալիստիները պնդում են ոչ միայն ոռոգման, այլև խմելու ջուրն է խնդիր։ Օրեր շարունակ տարբեր ադյանների բազմաթիվ հարցեր են ուղել, պատասխաններ չեն ստացել։ Արդեն մի շաբաթից ավելա թեթև քամին հելնում է, անջատում են։ Դաշտերում ընդհանրապես որոշել են, որ ոչ մեկին ոչ մի բան չի։ Գյուղում ընդհանրապես ոռոգման ջուր էս մարդիկ համարյա չունեն։ Անձամբ ես ձերկով եմ ջրում, պետրոլ տանում ջրում։ Դրա հետ մեկտեղ որ ոռոգման ջուր չկա։ Մարդիկ օգտագործում են խմելու ջուրը։ Խմելու ջուրը օգտագործում են, այնքան է քչանում խմելու ջուրը, որ մինչև անգամ կացաները միացնելուց մենք ջուր չենք ունենում վերցնենք։ Ստորին Հրազդանը ջուր չկա կանալը վերևը։ Հետ խորքային օրերը հոսանքի պատճառով 10 օր է անջատում, 15 օր։ Խաղողը 95% գյուղը պայմանագիր չունի, 2500 տոննա մարդ պետի դեմը ցուցակը դրած է, մի ամիս մարդ հարց հոբ դիլուցի։ Բախումներ, քաշքշուկ։ Աղմուկից հետո գյուղացիներին լսելու է գալիս մարզպետը։ Էդվարդ Հովանիսյանն իր հերթին փորձում է պատասխաններ ստանալ ոլորտի պատասխանատուներից։ Խնդիրը ո՞րն է, Ջոյի, հորի աշխատանքի հետ կապված խնդիրը ո՞րն է։ Տեղյակ չես, լավ աշխատել։ Դու տեղյակ չես, թե որը չի աշխատում։ Ըստ գյուղացիների էլեկտրացանցը ջրային կոմիտե, ջրային կոմիտեն էլ ցանց է ուղղորդում։ Արդյունքում բնակիչները չգիտեն ումից լուծում պահանջել։ Ու պատճառով է, որ մենք 15 օր այս վիճակում ենք։ Եկեք գնանք գյուղապետարան, թող ներկայացուցիչները գան, որպեսզի կոնկրետ եւ վերջնական լինի։ Նստենք, հասկանանք, ով ինչ անելիք ունի եւ այդ հորերի պատշաճ աշխատանքը ինչ է կախված։ Մի քանի ժամ անց լարվածությունը թուլացավ, գյուղացիները բացեցին արմավիր Երևան ճանապարհը ակնկալիքով, որ կուտակված խնդիրները վերջապես կլուծվեն։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։